Նիկոլ Փաշինյանի ձևակերպմամբ Արցախում իրավիճակը դինամիկ է եւ փոփոխական։ Ըստ Փաշինյանի, իրադրության դրական տեղաշարժի որոշակի հույսեր կան։ Նկատի է առնվում, որ Լեռնային Ղարաբաղի բնակավայրերի բնակիչները, մեր հայրենակիցները կարող են իրենց տները վերադառնալու իրական հնարավորություն ստանալ։ Նաեւ որոշակի հույսեր կան հումանիտար իրադրության բարելավման վերաբերյալ, չի բացառվում, որ այսօր հումանիտար աջակցության ավելի մեծ խմբականակներ մտնեն Լեռնային Ղարաբաղ։ Փաշինյանի ձևակերպմամբ արցախցիների Հայաստան տեղափոխումը կարող է տեղի ունենալ այն պայմաններում, երբ արձանագրվի արցախցիների Արցախում մնալու անհնարինությունը։ Մենք գնահատում ենք, որ սա տեղի կունենա եւ կարող է տեղի ունենալ այն պայմաններում, երբ արձանագրվի մեր հայրենակիցների Լեռնային Ղարաբաղում մնալու անհնարինությունը, բարիս, այսինքն այս իրավիճակը շարունակվի։ Նիկոլ Փաշինյանը հայտնեց, որ սեպտեմբերի 19-ին, այսինքն ադրբեջանական զորքերի ագրեսիայի մեկնարկի օրը, հանձնարարել է փող վարչապետ Տիգրան Խաչատրյանին, որպեսզի կառավարության գործընկերների հետ քննարկի դեպի Հայաստան մարդկանց հնարավոր հոսքի դեպքում նրանց աջակցելու տարբերակները։ Ավելի քան 40,000 տեղ նախապատրաստվել է, նաև խոսքը կեցության վայրերի մասին է, ինչպես նաև զուգահեռ առողջապահական սննդի եւ այլ եւ այլ։ Այսինքն այդ առումով կարող ենք արձանագրել, որ մենք պատրաստ ենք եւ շարունակում ենք պատրաստվել։ Իմ գնահատականը այն էր երեկոյա եւ այսօր էլ այդ գնահատականը մի փոքր շատ քիչ ավելի դրական իմաստով բարելավվել է, որ ուղիղ սպառնալիք քաղաքացիական բնակության կյանքին այս պահին չկա, բայց էլ եմ ասում, պետք է արձանագրել, որ իրադրությունը դինամիկ է եւ ցանկացած պահի կարող է փոխվել։ Փաշինյանի ձևակերպմամբ իրեն գիտակցել են, որ Արցախում կարող է լինել այդպիսի իրավիճակ, եւ Հայաստանը իրադրության առաջացման առաջին օրից պատրաստվել է դրան։ Նաիրի Մունադյան, ժամը լրատվական։